Ինչպես արդեն տեսանք, կոմունալ ծառայության աշխատակիցները շարունակում են ակտիվ աշխատանքները համայնքում։ Այս անգամ նրանք Նինոծմինդայի Հայոց Քարթլոս պուրակում իրականացնում էին խոթնձի աշխատանքներ, բարեկարգելով տարածքն ու ապահովելով ավելի մաքուր և խնամված միջավայր բնակիչների և այցելուների համար։ Նման աշխատանքները կարևոր նշանակություն ունեն քաղաքի տեսքի պահպանման և բնակիչների հարմարավետության ապահովման գործում։ Այսօր դուք ականատես եղաք, համ էլ գիտեք, տարուց տարի մեր պարկերը շատանում են քաղաքի մեջ, որպեսզի մի գեղեցիկ լինի մեր քաղաքը, տեղեքը քաղեցին գազոնները, արդեն հերթով իրենք օրեցօր այդ սա գազոնները կքաղեն, այդ աշխատանքները կկատարվի մաքսիմալ ձևով։